առնվազն շատ բնակավայրերում։ Ինչ էր այդ զբոսանքը, ես քայլում էի մայթով։ Հետո մայթով քայլելու ընթացքում ես ստիպված էի քայլել ժավելների, քսայուղերի, տարաների արանքներով, որտեղ մայթերին ուղղակի շարած է, մարդը քսայուղ ավաճառում, ժավել ավաճառում կամ չգիտեմ, ինչ-որ ուրիշ բան ավաճառում, և ստիպված ենք այն բանի լեռնային դահուկների բան կա, չէ՞, տենց, որ ինչ-որ հատուկ սյուների արանքով սենց ութաձև քայլերով գնալ։ Բայց սա դեռ ոչինչ, ես ոչ թե դեռ ոչինչ, նկատի ունեմ, սա ամենը չի։ Հիմա Հայաստանում բիզնեսը, նաև այս բիզնեսը շատ լավ ծաղկում է, որը մենք ուրախ ենք ընդհանրապես բիզնեսի ծաղկման համար։ Գիտեք, որ Հայաստանում կա լվա ինքդ բաներ, տեղեր, որտեղ քաղաքացիները կարող են իրենց ավտոմեքենաները լվանալ, որը շատ լավ է, վատ չի ինքը, այսինքն քաղաքացին ավելի ենթադրվում է մատչելի ձևով, կարող է իր մեքենաները լվանալ, բայց այդ մեքենաները լվանալու համար օգտագործվում են բավականին ժամանակակից գործիքներ, որոնք ջրի շատ էական շիթ են արձակում։ Եվ իմ դիտարկումները ցույց էին տալիս, եւ այդ օրներ ես համոզվեցի, որ շատ դեպքերում այդ լվա ինքդ օբյեկտները տեղակայված են մայթի եզրին։ Այսինքն պատկերացրեք, չէ՞, փողոցա, մայթա եւ լվա ինքդ։ Եվ երբ որ մեքենայի չորս կողմը պտտվում ենք այդ ջրի շիթերով, ակնհայտ է, որ այդ ջրի շիթերը դուրս են գալիս դեպի մայթ։ Իմ բախտը բերեց, մարդիկ, որոշ մարդիկ նկատեցին, ասին, մի ոպե, հլ մի վարկյա, մի պզծրեք, վարչապետը ստեղով անցնում է, իհարկե ես զգացված եմ այդ խիստ հարգալից վերաբերմունքի համար, բայց հարցածակում, լավ, եթե այդ մայթով վարչապետը չի քայլում կամ չգինեմ, կամ ընդհանրապես ինչի պետք է այս պրոցեսը տեղի ունենա, որ մեկ էլ ասենք քաղաքացին հերվից նկատի, որ ինչ-որ ջրի շատ ուժեղ շիթ է բանանվում, արձակվում դեպի փողոց և այդտեղ հարց կա, մեկը կարողա նկատի դադարեցնի, մյուսը կարողա չնկատի դադարեցնի, բայց սա լրջագույն պրոբլեմ է։ Եվ ստեղ հարց է գալիս, արդյոք այդ, և ես նկատել եմ Երևանում էլ միջայլոց տենց իրավիճակներ կան, երբ որ մայթի եզրին, պատկերացրիք, չէ՞, մեքենան լվանում է, մարդը չորս կողմում պետք է լվանա, և այդ ջրի շիթերը ինչ-որ մի հատվածով հասնում են քաղաքացիներին, բայց այստեղ խնդիրը հետևյալն է, ինչի այս հարցը ծագում, այսինքն շին թույլտվությունը տեղ տրվել է, գործունեության թույլտվություն տրվել է, թե չի տրվել, և այլն, և այսպես շարունակ։ Եվ ես հիմա այս հարցը բարձացնում եմ բնականաբար հանձնարարականով, որ մեր տեսչական մարմինները հիմա էլի շարունակվելու է, ցավոք սրտի սրանով չի ավարտվում, տեսչական մարմինները և համապատասխան մարմինները հատ-հատ ստուգեն այս խնդիրը, որովհետև քաղաքացիների համար մայթը ի վերջո էլ եմ ասում, քայլելու համար մարդիկ պետք է քայլեն, ընդ որում պարտադիր չի, որ 24 ժամ այդ մայթը հազարավոր քաղաքացիներով զբաղված լինի, դա մայթա նախատեսված քաղաքացու համար, հենց իմաստը հենց դրա մեջ է, որ քաղաքացին երբ ուզենա, օրվա որ ժամին ուզենա, ինչքան ուզենա քայլի, եթե չուզենա չքայլի, որ մենք չենք կարող ասել, վայ քաղաքացին ստեղով չի քայլում, ուրեմն եկեք ստեղ ռեստորան սարքենք, որտեղ դա տեղ է նախատեսված, ինչպես մեր գործընկերները սիրում են ասում, գոտևորման պլանի և տրամաբանության համաձայն դա է դա։ Հետևաբար մեր տեսչական մարմինները այս մայթի եզրի հետ կապված այս խնդիրը, քաղաքացիների հարմարության և անհարմարության հետ կապված տեխնիկական պարամետրերը պետք է անպայմանորեն ստուգել։ Կա հաջորդ բանը, ես հետաքրքրվեցի, ես տեսա, որ մենք մեքենաներ սիրում ենք, տենց լավ փրփրացրած էր մեքենաները, բնականաբար, և նկատեցի, որ այս փրփրաջուրը բնականաբար թափվում է և լցվում է արվի մեջ, այսինքն ինձ հետաքրքրեց, այս փրփրաջուրը ես ուր է գնում, և ամենևին չզարմացա, որ այդ փրփրաջուրը հենց նենց ուղիղ լցվում է գետը, ուղիղ, այսինքն այդ պրպուրից, մեքենայի վրայի պրպուրից մինչև գետը
15 մետր հեռավորության վրա հեռավորությունը։ Եվ այս փրփրաջուրը լցվում է ուղիղ գետը։ Սա էլ երկրորդ խնդիրը, որը մենք բայց ես ինձ հարց եմ տալիս, ասում եմ, ես այսօր էլ այնորվանից էլ մտածում եմ, որ սա այս թեման ինչ-որ ձևով պիտի կոմունիկացնեմ, բայց պրոբլեմը ես չի հարգելի գործընկերներ, պրոբլեմը ուրիշ տեղ է, իմ հարցը հետևյալի մասին է, բա այդ մայթով ես առաջին մարդն եմ, որ անցնում եմ այդ մայթով, բա այդ մայթով որևէ տեսչական մարմին չի անցել, այդ մայթով ավագանու որևէ անդամ չի անցել, այդ մայթով մարզպետարանի որևէ աշխատող չի անցել, այդ մայթով քաղաքապետարանի որևէ աշխատող չի անցել, այդ մայթով իրավապահ համակարգի որևէ աշխատող չի անցել, էլ չեմ ասում, այդ մայթով ուրիշ քաղաքացի չի անցել, լավ, հլա քաղաքացիներին այդքան շատ բան չասենք, որովհետև մտածելու են, հա, գնանք էսա միտեղ դիմում գրենք, այնքան կանչելու են ցուցմունք տալու քշերը, ցերեկը, առավոտը, իրիկունը, շաբաթ, կիրակի, արձակուրդ, նոր տարի, բա այն մեր մյուս պաշտոնյաները չեն անցել այդ մայթով, իրանց մոտ այդ հարցը չի առաջացել, բա լավ, էս ինչ ա տեղի ունենում, եւ էս ա պետությունը եւ ապա պետությունը, երբ որ դու անցում ես, ասում ես, հա, դե ես ինձ ինչ կամ իմ ինչ գործն ա, պետությունը սկսում է այնտեղից, երբ որ ամեն անցնող համարում է, որ դա իր գործն է, այդ թվում քաղաքացին, ինչքան էլ դժվար է, ինչքան էլ մենք այդ քաղաքացուն հետագա բոլոր պրոցեսներում չէ, ընդ որում, մեր պրակտիկան ինչ է, քաղաքացին միտեղ զանգում է, միտեղ բողոքում է, ասենք օրինակ զանգեց քաղաքապետարան, ասեց, որ գիտես ինչ, ստեղ էս լվա ինքդ լցվում է ջրի մեջ, առաջին գործողությունը 99.9% հավանականությամբ, զանգելու են այդ լվա ինքը տերիտորիոչը, ասում լսեն, ձեր թաղում մեկը կա, այդ բառեր չեմ օգտագործում, էլի, այդ մեկը բողոք է գրել, բան, մի հատ մեր կորելը սուս մնա, մի հատ տենանք դրան ինչ ենք անում, հետո կասենք, էլի շարունակություն տեղ, 99%-ով տենց է, ստեղ է պետությունը ու ապապետությունը, ոչ մեկ չի ասելու այս իսկականից, ասելու նրա դրա տեսը, Կլաուզնիկի մեկը, հրա տեսը ինչ է ասում, եվ սա ֆունդամենտալ պրոբլեմ է, ես էլ եմ ասում, ստեղ խնդիրները մենք պետք է խորանանք միջև ԴՆԹ մակարդակ, որպեսզի հասկանանք, ես լուծում չունեմ այս պահին, լուծումը իմ պատկերացրած լուծումներն է, որ ինչքան էլ բան թվա, պետք է ընդհատ այս հարցի մասին բարձրաձայնվի, որովհետև սա կոմունիկացիոն և սոցիալ հոգեբանական մակարդակի հարցը, մենք պետք է խոսենք, լուծման ամենակարևոր մասը դրա մասին խոսելն է, դա քննարկելն է, իրար աչքերի մեջ նայելը, ընդ որում ես չեմ հավակնում, որ բացարձակ ճշմարտություններ եմ ասում, որովհետև կարող է լինեն այլ մոտեցումներ, այլ փաստարկներ, և քննարկման արդյունքում պարզ, հա, բարեկային ոստիկան չի անցել այդտեղ ոչ մի անգամ, առնվազն պետք է այդ հարցով մեկը զբավ, դա պատկերացնում եք ինչ բան խնդիր է, ես չգինեմ, գուցե ես չեմ նկատել, գուցե բոլոր հարցերը բարձացվել են, բայց եթե չեն բարձացվել, դա ավելի մեծ պրոբլեմ է, որովհետև պարզվում է, որ այդ հարցը առաջին անգամ հանրային հնչեղություն ստանում այն ժամանակ, երբ որ վարչապետը մեկ էլ որոշում է, որ քայլի մի որևէ մայթով, և նաև ես ա պատճառը, որ ես ձեզ բոլորիդ խնդրում, հորդորում և պահանջում եմ, որ ժամանակ առ ժամանակ մայթերով քայլեք, որովհետև համոզված եմ, որ շատ դեպքերում այդ մայթերով մի ժամ քայլերը ձեզ ավելի մեծ տեղեկատվություն կտա Հայաստանի Հանրապետության մասին, քան թե բազմաթիվ են զեկույցները, որոնք մեծ հավանականությամբ կավարտվեն նրանով, որ ամեն ինչ լավ է, ամեն ինչ ընտիր է, ոչ մի խնդիր չկա, շնորհավոր ամանոր և սուրբ ծնունդ։ Ես մտքերն էի ուզում կիսեի, իհարկե ես բոլոր մտքերը ենթադրում են, էլի եմ ասում, ես էլ է շատ կարևոր բան, պարտադիր չի, որ ես արդյունքում ասեմ, որ հիմա ես հանձնարարում եմ, որ ես ինչ մարմինն ազնի։